Իմ կյանքում ես ինչքան շատ ինքնավստահ մարդ եմ տեսել, իրենք հիմնականում տգետ են եղել։ Այս այտենց կատեգորիկ հիմա մի հատ մեծ զանգված ենք ուզում կպնենք, բայց արի, արի կպնենք։ Ոնց ես էդի մեկնաբանում։ Ես հələ որ ներվայնանում եմ այդ բացի։ Հələ արի մենք չներվայնանանք։ Հա, ու փորձենք հասկանանք։ Դավայ։ Ինչի է ինքնավստահ Դե նայ, չէ, իրականում այդքան տենց այս պահին տենց շատ ինչ որ տենց բարդ չի, որովհետև եթե շատ բան չգիտես, դու փորձում ես այտենց ծածկես քո չիմացածը, ինձ թվում է, իհարկե էլի տենց բոլորին չի վերաբերվում էլի, որովհետև հիմա ես ինչը չգիտեմ, ասում եմ դե չգիտեմ։ Նորմալ։ Այդ նորմալ է։ Մեզ մարքեթինգ չգիտեմ, դրա համար ես դուս է որ խոսանք։ Ես չգիտեմ եւ այլն։ Լիքը բան ես չգիտեմ։ Այդ չգիտեմ, կստացի ես շատ եմ սիրում, շատ։ Չգիտեմ, հա։ Հա, ես շատ շատ եմ։ Միակ չյով սկսող բառն է, չէ՞ որ կարելի է օգտագործել շատ։ Համաձայն եմ։ Չեմ կարան այդ բացառում։ Չէ, էդի չէ։ Ու տենց որ ես էս ու էս վերջերս է, կստացի այդ միտքը եկել, մոտ մի 3 ամսվա երևի տենց վաղեմություն։ Բայց ինչ որ բան է եղել ինձ թվում է որ դրանից հետո։ Ուղղակի ասես էլի։ Նա երևի կյանքս էի տենց վերլուծում, ինչքան որ անցել եմ ու այ ինչքան որ տենց շատ են որ ինքնավստահ տենց մարդիկ են եղել, որ ես տեսել եմ, այն չափից դուրս ինքնավստահ, իմ հանդիպածները հիմնականում գրագիտության լուրջ պակաս են ունեցել։